Ճապոնիայում Բելգիտա փորձահարթակ է, որտեղ աշխարհի ֆիզիկոսները իրականացնում են իրենց հետազոտությունները։ Հայաստանից Գևորգ Նազարյանը եւս ցաքողարևի երկրում բարեհաջող իրականացրել է իր աշխատանքները նոր տվյալներով վերադարձել Երևան։ Բելը հատուկ սարք է, որն աշխատում է 24 ժամ։ Որպեսզի այն կարողանա աշխատել անընդհատ անդադար եւ կարողանա գեներացնել ֆիզիկական տվյալների համար ֆիզիկական տվյալներ, անհրաժեշտ է, որպեսզի 24 ժամ կատարվի նրա կառավարումը։ Հետազոտական աշխատանքները հնարավոր է դարձել գիտության կոմիտեի, գիտական խմբերի կամ լաբորատորիաների ամրապնդման ծրագրի շնորհիվ։ Պետության կողմից գիտությանը տրվող ֆինանսական աջակցությունը գիտական խմբի ղեկավար Գևորգ Քարյանը համարում է հնարավորություն՝ լինել աշխարհի կարևոր կենտրոններում իրականացնել կարևոր տվյալների հավաքագրում։ Իհարկե, սա շատ լավ հնարավորություն է տալիս խմբի կազմում հատկապես երիտասարդ գիտնականներին ճանապարհորդել աշխարհի առաջատար հետազոտական կենտրոններ։ Գիտական խումբը զբաղվում է բարձր էներգիաների ֆիզիկայի գիտափորձերով, մասնավորապես նյութի տարական մասնիկների ուսումնասիրությամբ։ Նպատակը ժամանակակից ֆիզիկայից դուրս նոր ֆիզիկա գտնելն է։ Սա ուղղություն է, որը դուրս է ստանդարտ բոլոր մոդելներից։ Զուգահեռաբար մյուս ուղղությունը սարքաշինությունն է, ֆունդամենտալ հետազոտություններից բացի այստեղ խմբին հարկավոր են դետեկտորներ, գրանցիչներ։ Այս երկու ուղություններով մենք պարբերաբար ամեն շաբաթյա ռեժիմում կազմակերպում ենք միտինգներ մեր միջազգային պարտներների հետ, դրանք հեռավար միտինգներ են, որոնց ընթացքում նաև մեր ուսանողները զեկույցներով են հանդես գալիս։ Նման ծրագրերը օգնում են ուսանողներին կայանալ եւ մնալ գիտության մեջ։ Խմբում ներգրաված ուսանողները, հայցորդները, ասպիրանտները արդեն եղել են աշխարհի առաջատար գիտական կենտրոններում խոսել Հայաստանում գիտական առաջընթացի մասին։ Հնարավորություն եմ ունեցել մասնակցելու Գերմանիայում ամառային դպրոցի, որի շրջանակներում ձեռք են բերել նոր գիտելիքներ։ Գայանեն, Վարդը, Ծովինարը, Վահագնը ժամանակի ընթացքում աշխարհի տարբեր հարթակներում արդեն ներկայացրել են իրենց հետազոտությունները։ Ես զբաղվում եմ կոնկրետ նախնական տվյալների մշակմամբ եւ ուսումնասիրմամբ, քանի որ շատ բարդ եւ ծավալուն պրոցես է։ Արխիվում գիտական նոր ճամփորդություններ են միջազգային նոր գիտաժողովներ։ Գերմանիայում գտնվող առաջատարից մեկում Դեզնիում մասնակցում էի մի նախագծի, որտեղ ուսումնասիրում էինք տաու մասնիկի ֆիզիկան։ Պատրաստվում ենք մեկնել Իսպանիա, Բիլբաո քաղաք, որտեղ հնարավորություն ունենք համագործակցելու արտասահմանյան գործընկերոջ հետ։ Գիտական խումբը հիմա աշխատում է նոր տվյալների հավաքագրման ուղղությամբ, հետո սպասվում են նոր այցելություններ առաջատար միջազգային ընկերություններ՝ Իսպանիա, Գերմանիա, Ճապոնիա եւ ոչ միայն։ Ղեկավարի համար սա եւս մեկ հնարավորություն է ունենալ մեծաքանակ տպագրություններ բարձր ազդեցության գործակից ունեցող գիտական պարբերականներում։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։